սոցիիչներն իմ շահառուներն են ովքեր սովորեցնում են ինձ հաղթահարել դժվարությունները չկորցնել հոգու լույսն ու հավատը ասում է հայ Ձմեր պապ բարեգործական հիմնադրամի տնորեն Արմինե Պետրոսյանը տխրում է մարդկանց անդալբերությունից եւ քաղքենիությունից ուրախ է որ այնուամենայնիվ այն հանդիպում է պայծառ մարդկանց ցանը հոգեվիճակում հայտնվելիս նախ հաստուն է դիմում ընտանիքին ու ընկերներին Միայն հոգևոր առաջնթասի դեպքում է երկիրը կունենա քաղաքական, տնտեսական, բարոյական եւ առհասարակ լուրջ փոփոխություններ, ասում է Արմինե Петроսյանը։ Շուկայական հրուստանգերության եթերում որ վեցերորդն եմ։ Եվ մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք հայ զմերպա բարեգործական հիմնադրամի տնօրեն Արմինե Петроսյանին, ողջունձ եմ Ստիկին Петроսյան։ Աստված օգնական հարց։ Աստված պահապան։ Մենք Ակավին գտնվում ենք մեծ པաքի, հոգևոր ճանապարհության մեջ, որ շարժվում է մինչև Քրիստոսի սուրբ հարություն, երբ հոգևոր ուժերը այսպեսас կուտակած, մաքրված պետք է դիմավորենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հարությանը։ Մեծ པաքի ընթացքում մենք вороշակի միջոցների ենք դիմում եւ հոգու մաքրության եւ նաեւ մեր հոգևոր ներքին ուժերի կուտակման համար։ Այդ միջոցներից են པաքը, տոմապապությունը, հոգեվոր գրականության ընթերցանությունը, աղօթքը հատկապես եւ շատ կարեւոր մի միջոց, որը բարեգործությունն է։ Հատկապես գտհասրտությունը, ողորմությունը, այն մարդկանց նկատմամբ, ովքեր կարիքավոր են, ովքեր մեᱨ կարիք ունեն իրապես։ Դուք որպես բարեգործական հիմնադրամի տնօրեն բարեգործության վերաբերյալ ինչ-որսին ցանկալում ունեք։ ես կարծում եմ հայսուրբ որ բարեգործության 3 հենասյունները՝ բարի միտքը, բարի խոսքը եւ բարեգործը երբ համադրվում են միմյանց, մի বেরում են զգալի արդյունքներ։ ինչպես որ արդեն ասացիք, հիմա մենք խոսումի բարեպաշտության, բարիացակամության, մեր հոգիները մաքրելու Ա, լավ գործեր կատարելու դիմացինի վիճակը թեթևացնելու թե մեր ներգործությամբ ինչ որ առումով սոցիալական հոգեբանական խնդիրներ에 լուծելու ճանապարհի վրա ենք Ա, սա ուղակի խտացումն է մեր ամբողջ ընտցիկ ճանապարհի մեր կյանքի ճանապարհի որովհետև այս փոկումի օրերի այսպես ասած ցախ դեպսակը դապին պիտի լինի Քրիստոսի հրաշափառ հարուսցան օրը այո դրանով հանդերձ ես կարծում եմ որ մեր ամբողջ կյանքը タルվ բոլոր օրերը պիտի լինեն այսպիսի գործնեությամբ քանի որ դո բնական է դա է բնականոն մարդու կոչումն է այո բանի գործ կատարելը ես չեմ կարծում որ դրանք հորցեր խոսքեր են։ Ճիշտն ասած այս այսպիսի բանաձևումների ես եկել եմ Հադիմերպա բարեգործական հիմնադրամում դրաում աշխատանքի 8 տարիների ընթացքում։ Ինքս իմ առաջ խնդիր դրեցի པարզել տեսնել թե ովենք մենք վերջապես որտեղից ենք գալիս եւ ուր են գնում եւ այ կոչումը կամ անելիքը մեր գամ հը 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 բերեցին ճիշտ հանգրվանի։ Բարեգործության երկու տարատեսակ կարելի առանձնացնել։ Առհասարակ մարդկային քրիստոնեական հատկապես կյանքում բարի գործել, անել մի բան, որը բարի է։ Բարի կլինի հասարակության համար, մարդու համար, բնության համար, կենտանական աշխարհի համար եւ անձնական առումով մարդը ինքը իր համար։ Եվ միューズը, որ հատուկ վերաբերմունք գարիկավորներին հատուկ վերաբերվում է սոցիալապես անապահով խոցելի խավերի նկատմամբ, artan այլ կտրվածքով եւ նաեւ ինչ որ իմաստով բարեգործական կրթական ծրագիր, բարեգործական շինարարական ծրագիր եւ այլն։ Բարեգործություն անելու համար առհասարակ բարիք անելու համար պետք է ծիրել, բայց գիտենք որ հատկապես երկրորդ իմաստով Երբեմն ավելի ծիրուս չէ, որ որևիցե մի գործողություն մենք անվանում ենք բարեգործություն, ինչ-որ տեսակներ կան, որ դուք Ձեր առօրյա պրակտիկայի ընթացքում հանդիպել եք։ Մարդիկ ինչու են բարեգործական ակցիաներ, այսպես ասած, անում։ Ես հանդիպել եմ մարդկանց, ովքեր ինձ նման ինքնապնտերման ճանապարհով են եկել դեպի բարեգործություն։ Ա, Հանդիպել եմ մարդկանց, ովքեր Արդեն իսկ վստահ են եղել, որ դա է իսկ ճանապարը։ Հիմնականում ի դեպ դրանք հավատացել քրիստոնեամարտիկ են եղել, որոնց դերը շատ մեծ է Հայդմեր պապ հիմնադրամի գործնեության ամբողջ ճանապարին։ Հպարտությամբ եւ սիրով պետք է ասեմ, որ ի սկզբանե, ցերանից դեռ 8 տարի առաջ երբ ենք սկսեցինք լրագրողական բարեգործական այս նախագիծը, Մենք համագործակցել ենք շրջակաթ հերոստան գերության հետ եւ հիմնական արտադրանքը շրջակաթ հերոստան գերության հետ էլ իրականացրել ենք, որովհետեւ Հայդմեր պապը ինչպես արդեն ասացին, լրագրողական բարեգործական հիմնադրամ է, որին մասնակցում են լրագրողները։ Ուրեմն ինտերնետում դրվում են նյութեր, կարիքավոր ընտանիքների վերաբերյալ ըստ որում նաև երկրագիտական եւ ճանաչողական նշանակություն ենք իմաստ ենք տնում սրանեջ քանի որ հիմնականում երեւի 80-90% ով ներկայացնում են հայաստանի սահմանամերձ լքվող աղքատ ուշադրությունից հեռու առողջարարության մատնված գյուղերում ապրող շատ ծանր վիճակում գտնվող ընտանիքների եւ լեռնային հայարաբաղի հանրապետություն նույնպես Ա, պատմությունները դնելուց հետո մենք այս պատմությունների հոդվածների հիման վրա տեսակնակներ ենք պատրաստում։ Դրանի շարունակ այդ ուրեմն արտադրությունը եղել է շրջակա հերոստանգերության հետ միասին։ Բացի այս, պիտի ասեմ, որ շատ ջերմ բարեկամներ ունենք եկեղեցի պատկան, այսպես ասած, մարդ կան խմբերի մեջ, մեր ամենա Սիրելի ուրեմն համայնքը սուբիրորթություն Եկեղեցու երիտասարդաց միությունն է, որոնք բազմանաթիվ գործեր են արդեն կատարել։ Ամեն տարի նրանք նախ Եկեղեցու Դալիcium ֆիլմի դիտում են կատարում, այնուհետև որոշակի օրեն որ ուրեմն կոնկրետ ուրեմն ընտանիքի հոգাতություն են ստանձնում եւ ի պատիվ երիտասարդների եւ նրանց հոգեւոր առաջնորդի դեր Եսայկան Արտենյանի այդ համանձնառությունը որ նրանց ողորթում է, է, բերում է մեծ օգուտներ, մեծ, ուրեմն, արդյունքներ, եւ նրանք ինքեւ վերջ են նրակ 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 վեր չեն, կատարում այն ինստանցնել են։ Արդյունացել են աշխատելու տերտաճատք հանա Դավիդյանցի հետ, է, սա մի ֆանտաստիկ արդյունքի հասցրեց։ 3 տարի առաջ մի տոնացարի հանդեսի ժամանակ այլվածքներ ստացած մի աղջկա մասին նյութ set-ը եղեցինք մեր կայքում։ Երեխան մահամերձ էր։ Ես նույնիսկ չէի պատկերացնում, թե ինչպես կարող են քոքնել։ Սոցիալապես շատ անապահով ընտանիք էր։ Ուղղակի ուրվահացի կարոտ կարելի ասել։ Բայց գիտեք, արդեն խիզախումի մեջ հանճար կա։ Եվ երբ դիզախեցինք ու աստոհնությամբ սկսեցինք այս գործը, աստիճանաբար հավաքվեց, ուրեմն այն ուժը, այն potential-ը, որը հասցերեց նրան, որ նախ Երեխայի կյանքը փրկվեց՝ նորիվ հմուտ բժիշկների հայաստանցի հունի ճնորակությունն Բժիշկներինպես <են, նրանց, յխիշներնին> բարեգործություն արեցին։ Այո։ Այո։ Այլ այ, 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 կերպ ցերել կարող լինել, որովհետև Երեխայի վիճակը ուր հասական էր, ցնողները բացարձակապես ոչ վճառունակ եւ գիտեք համայնական էլիսսի մի բան եղավ միավորում ուժերի հristունությունը ինքը արդեն ա, ա, համայնական հավատ կրոն է անատական չէ համայ, համայնքն է որ համախնվում է սիրո աղօթքի ճաշտ ունկին է ճանապարով եւ նաեւ սիրո ճաշերին միջոցով եւ նաեւ հստակ գործերին օսունեությամբ։ Գոնցի, այո։ Եվ Թայերով համայնքը այսpիսի հրաշալի օրինակ մատուցեց մեզ յուրականչեր օկնել այդ երեխային ինչ որ կարող էր։ Աբրում էին մեդաղետնակում։ Չունեին ոչինչ, բացի այդ մեկ պատերից։ Օկնեցին բավականաչափ։ Երեխային ոդկի կանգնեցրեցին եւ այստեղ դերտաճատի օկնությամբ սկսեցին հանգանակություն կատարել ቦստոնի եւ նյուջերսիի հայերը մեծ ընտանիքի այնպես մի աշխատանք կատարվեց, որի շնորհիվ երեքային տարան ቦստոն եւ վիրահատեցին արդեն պլաստիկ վիրահատություն, իդեպ վիրահատությունների մի շարք է սпасվում երեքային եւ կարծես թե հանձն առ רו այս թ ամենքը կիրականացնի եւ ավելին ձեզ ասեմ Ա, հանգանակություն կատարված եւ ես երեխան իր ցնողների եւ քույրերի հետ տեղափոխվել է մի բարեկարգ հյらっしゃլի, ուրեմն սեփական մենատուն, ճկնախ ուրեմն պարտես տան կողքը եւ կարծես թե արդեն ինտեգրվել է նաեւ դպրոց, դասարան, հասարակական կյանքով է ապրում։ Հիշում եմ այդ պահը, երբ իսկապես թեվաթոփ մտածում էինք թե ինչ կարող ենք անել ես երեխայի համար։ Մի քանիս լուսանկարներ ունենք, երբ ընտանիկ այդ տնակում մռայլ էս պատերի ֆոնի վրա նստած է անհույս եւ ունենք մի լուսանկար վերջում երբ այ բոստոնի հայերի ֆուլեր տնաշինական կենտրոնի աջակցությունը նույնպես անորանալի է այս հարցում նրանք մեծ մասնակցություն ունեցան նույնպես բոլոր էս բարիերաների միասին նրանց օգնած բոլոր կազմակերպությունները մարտիկ միասին նորտան քարե պատերի դիմաց Դուք պիտեสนեք երեխաների դեմքի արդյունքի արտահայտությունը ցնողների վերածնունդը։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք բոլորս միասին համախմբել մեզը եւ գիտային օգնություններից անցնել համայնական հասարակական շատ հաճախ լինում է, որ երբ բարեգործությունը ստացող ընտանիքը կամ արժանանուող ընտանիք կամ կոնկրետ անատը վարժվում է դրան։ Եվ այլևս կախ բարձության մեջ էլ հայտնվում ուրիշից, ուրիշի դրամից կամ ուրիշի օկնությունից։ Մենք ավետարանում շատ է քարքիր օրինակ եւ Քրիստոսի կողմից ծնարկած գործադրած մեթոդ ունենք, երբ Քրիստոս հենց նին կույրի բուժման ժամանակ չհասած ինչ ես ուզում որ ես քեզ տամ այլ ինչ ես ուզում որ ես քեզ համար անեմ ու իր ողորմությունները ընդամենը խնդրում եւ Քրիստոս ծածելով աչքերը մարդուն ուղարկեց որ գնա եւ կանա աշխատել մուրացիկեր գործը մուրալներ հետեւապես բարեգործությունը նաեւ կարող է բացասական նաև կողմ ունենալ այս կտրվածքով եթե մենք բարեգործություն ստացողին սովորեցնում ենք դրան։ Շատ կարևոր մի հարցի մտածեցինք։ Դարcial Աստվածաշնչային, եթե ուզում ես դիմացին նոքնել նրան ոչ թե ձուկտուրը, այլ կարծտոր եւ ձուկբռնալ սովորեցրու սկզբունքն ենք մենք իրարում։ Այդ իրավիճակի մեջ կարող է հայտնվել ես կարծում եմ մեզանից յուրական ճյուղը հանգամանքների բերումով կամ հիվանդությունների կամ դժբախտությունների աստված միարածց է։ Շատ կարևոր է որ այդպեսի մարդը գտնի իր մեջ ուժը դուրս գալու եւ աշխատանքով ինքն իր зерկով իր վիճակը շտկելու։ Սա շատ նուրբ մի բան է, ինչպես գտնել այդ ճամանը, երբ դաթարեցնել են ամենահրատապ օկնությունը, որը գուցե իսկապես հիվանդ մարտա կամ անկարող մարտա պետք է որ ստանա եւ ինչպես այդ օկնությունը ուղղորդել դեպի աշխատանք եւ ապելին դեպի բարեգործություն որովհետեւ գուցե մեր բախտը բերել է կամ մեր լրագրողները շատ հմուտ են քանի որ գտնում են հիմնականում այնպիսի ընտանիքներ այնպիսի մարդկանց ընտանիք, ովքեր իրենք որոշակի օժանդակություն ստանալուց հետո վերադառձում են այդ օժանդակությունը օկներով ուրիշ ընտանիքների սա շատ կարևոր է անցանոտ ընտանիքների այո որտեղ բարեգործության մեջ շատ կարևոր է անշահա խնդրությունը որ կարևորը տեսնում ես որ կարիկավոր է եւ ոչ թե այս կամ այն մարդ ու հարազատն է կամ միշտ բարեխոսված է ինչ որ մեկի կողմից այս առումովի այդ արքիր առակ Հիսուս պատմեց Փարիս Համարացու առակը երբ երիկովի ճանապարհին որ հայտնի էր իջ վտանգավորությամբ ավազակները հարցակվում, թալանում եւ վիրավոր մահամերս գրեթե նետում են փողոցի վրա մեկին, ում կողքով անցնում են յականան, ղեվտացին, ովքեր արդեն իսկ կոճման ելումով ապարտավոր էին օկնություն ցույց տալ, անտարբեր անցում են եւ վերջում մոտենում են սամարացին, տեսնելով ամիջապես արձագանքում է, առանց ճանանչելու, առանց նկատի ունենալու, որ այդ ճանապարհը վտանգավորը եւ ուժը նաեւ իրեն ցանան են որտեւ միգուց հավազակները չէին հերացել եւ իր մոտից հանելով ձեդ գինի վերկերը դարմանում հանձնում է պանդոկին գումարով է ճարում է այս առակը Հիսուս պատմած այն ժամանակ երբ իրեն մոտեցավ մեկը եւ ասեց ինչ անեմ վարդապետ որ երկնքի արքայությունը ժառանգեմ եւ Հիսուս եւ քրիստոնեական երկու առանցքային այսպես ասած պատվիրանները հանցեց իրը։ Սիրի քո Տեր Աստուն եւ Սիրիր քո մերծավորին։ Եվ բնական կամ միգուցե իրեն արդարացնելու իմաստով հարց տվեց. ով է իմ մերծավորը։ Ո՞վ է մեր մերծավորը։ Այսօր երբեմն մերձավորը ասելով աշխարհագրական մերձություն ենք պատկերացնում, իր դա շատ ործ բան է։ Աշխարհագրորեն մերձ մարդուն ոգնելը շատ բարձ է, որովհետև դու տեսնում ես քո կողքը թշվառություն, դա քո աչքին անհաճոյ է, դու տեսնում ես մարդու, որը հիվանդ է, որը կեղտի մեջ է, որը ծուլանում է դուրս գալ դրա միջից։ Շատ բարձ է հանդուրժել այդ ամենը, այդ ամենին վերաբերել, ըմբռնումով խոհեմորեն եւ ուժ գտնել այդպեսի մարդու ձերք ունկնելու գիտեք, աբստրակտ այսպես երևակայական ինչ որ մեկի համար մի քանի դրամ կամ 1000 կամ 100000 դրամ տələ շատ ավելի բարդ է, քան այսպիսի մարդու հետ աշխատելը։ Եվ դա շատ կարևոր է այ այսպիսի մարդկանց հետ միասին այս ճանապարհը գտնելու հանդն առություն ձևավորելը։ Ըստի սա ամենակարևոր բաներից մեկն է։ Որ Ու համաձեպ որ բարիկ ենս կործում դառնում է քո mertsavorը այս ճանապարով։ Գիտեք, հաճախ մենք երկու կողմ կան են դեպքում։ Մենք ունենք mertsavorներ։ Ընտանեկան, հարաբերություններ կան, հարևանական, ընկերական եւ ազգակցական։ Երբ մենք չարបាន ենք անում, նույն mertsavorի մեր նկատմամբ կամ անսկամաս խորթացում է տեղի ունենում, հերավորություն նույն ամուսինների միջև։ Այո նույն ցնող զավակ հարաբերությամի չէ: նույն հարևանների միջև ինչ առօրյական է մեր կյանքում: Իսկ երբ որ մենք անձնական նկատմամբ բարիկ ենք գործում, մի տեսակ խառնվում ենք այդ մարդու ճակատագրին, կյանքի մեջ ենք մտնում եւ աստիճանաբար մեր մեջ մերծավորության զգացում է առաջանում: Հայ Սուրբ ըստիս մենք բոլորըս անկախ աշխարհագրական merzutyunից կամ հերավորությունից, անկախ ազգակցական կապերից, ա, անկախ ազգային կրոնական պատկանելությունից, մենք բոլորս մերձավորներ ենք։ Մենք բոլորս մի տան մեջ ենք։ Հիսուսի առաքի ամբողջ իմաստը եւ պատգամը այ, դա է։ Մերձավոր են նա, ում բարիք ես անում։ Ով քո կարիքը ունի եւ ում հանդեպ ու բարեգործություն ես անում, բարի բան ես անում, բարիք ես անում լրացուցիչ հետքի առաջ խոսում ենք հիշեց Լեռնոհի Սոյանին։ Մեր թագուին է Լեռնոհին, որ ապրում է Արարատի բաղի կովսական քաղաքում, Պատյունի հետ évankով զերկվել է աչ ձերկից եւ երկու ոտքից։ Շատ շատ ցաներ, կենցաղային պայմաններում, բայց ինքը լույս է տեղովում եք։ Եվ գիտեք ինչ է անում, ուրեմն թելեր եմ ես ուղարկել իրեն։ Այդ թելերից ինքը հ Acoust-ը գործում Են բաժանում է նույնիսկ չճանաչելով թեում այդ հագուստը հետ է օղարկում եւ խնդրում է հանձնել իրեն անծանոթ մարդկանց նրանց ովքեր դրա կարիք ունեն ճանաչում եմ Ալինա Վարդանյանին ով Արտավազ գյուղից է եւ մարդ որ վերջին 15 տարիների ընթացքում ամուսնուց հետո ճիզելածել ոչ մի աշխատանք կատարելուց և էլեկտրիկի աշխատել դյոմ, և անգամ գերեզմանափոս է փորել, որպեսզի իր երեք երեխաներին երեխ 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 մեծացնի։ ըստացված այնպես որ մեր կոչով օգտագործելով ուրեմն լրատվական կորցիկներ, մասնավորապես սոցիալական ցանցերը, Facebook-ը, բլոգները, թերթերը մենք փորձեցինք ներհասարակական արձագանք արտնացնել անցյալ տարի եւ օգնելալինային որ խիստ նկարացել էր այս ուժից վերցաներ աշխատանքից ֆեյսբուքյան երկու երիտասարդ խմբեր սա շատ կարեւոր է երիտասարդական խմբերի հետ աշխատանքը հատկապես հատ մեր առանցքային ուղղություններից մեկն է սรามիտ մի բան արեցին նրանք հաջելին համادرեցին օկտակարի հետ։ Բարեգործական ֆուտբոլ կազմակերպեցին։ Ֆուտբոլ, որի ընթացքում այդ երկու խմբերից մեկի, ուրեմն առաջնորդը, խումբը կոչվում է ես ներվայինը։ Նրանք ներվայնանում են մեր կյանքու մարգա սոցիալական, ուրեմն, այս անհավասարությունից հասարակական արատներից մարտկային դժվարություններից մի խոսքով դրանք իրենց մեջ բուղուկ եւ աշխատելու ցանկություն ունեցող շատ հետաքիր յեիտասարներ են եւ ռեալ մադրիդ ኤմ ելի 4-5000-անոց այսպես ասած օկտատերի մի խումբ է կազմակերպեցին բարի գործական ֆուտբոլի խաներ ուսանողներ են հիմնականում Իդեպես դราม դราม հավաքվեց մի փոքր աջ գումար, որով մենք կարողացանք վերել Ալինային երկու համադրված համակցված վիրահատություն, ցանը վիրահատություններ։ Դարձյալ շնորհիվ մեր բժիշկների եւ իդեպ չեմ կարող ինըսել, չնշել առողջապահության նախարարության օժանդակությունը նույնպես։ Եվ երբ կազ դուրսվեց այս գինը Ալինան ինքը ընքան մեծ երախտագիտություն եւ ընքան մեծ ջերմություն ուներ, որ ու սկսեց անհասցե շնորհակալություններ հայնել։ Փոքրիկ էլի բաներ էր գործում նվիրում էր բոլորին։ Շատ հատկապես հրա վրայի ուզում ուշադրություն դարձնել։ Շատ կարեւոր է, երբ որ բարեգործություն անելով, մեկին օգնելով, նաեւ այդ մարդուն մղում ես քու արարքով, որ ինքն էլ բարի դառնա, որ ինքն էլ բարեգործ դառնա, որտեվ Բարեգործությունն է մարդու կոչումը, հատկապես քրիստոնեա մարդու կոչումը։ Շատ հաճախ երբ մտածում եի այս ասացվածքի մասին, բարություն արա գցիր ջուրը, իբրեւ արթոգա գա կհասնի հետ կգա, քեզ։ Բարություն արա գցիր ջուրը, դա այդ ջուրը դուրս գալիս էր առաջին մասը։ Երկրորդ մասը ինչ որ ամբստություն էր առաջացնում մեջը, ես ուրեմն պիտի գցես ու սպասես, որ անպայման հետ բերի։ Սրանի մեջ ինչ որ առևտրային էլեմենտը էի դեստում եւ դուրս չեր գալիս սա։ Բայց դարձյալ հայ դերապապի աշխատանքի դարների ընթացքում նորից հասկացա, որ այն կետը, որտեղ որ դու ջուրն ես գցել, այդ բոլոր կետերի հանրագումարն է, որով է ջուրը անցնում։ Եվ այդ բոլոր մարդկանց խմբերի հանրությունների ամբողջությունը պիտի միավորի մեզ բոլորիս։ ը սա բնականոն է, այլ կերպ չի կարող լինել։ Եվ հիմա երբ մենք հասարակության մեջ տեսնում ենք ճարածացություն, բազմաբևեռություն, 4 խոսք, what meet on վայր գործողություններ ստիս ամբնականն է սա։ Բնական է եւ պաթետիկ խոսքեր ասելու կարիք չկա։ Հենց այն վիճակն է, երբ մարդը մարդու հետ է ապրում եւ բնականուն է որ պիտի արվի սա։ Որևից է մի բարեկեցիկ կյանքով ապրողի համարել, ոչ հաճելի եւ ոչ ձernըտու եւ որպես ինքը ապրի աւերված միջավայրում, թե ցոս ոսկե պալատի մեջ։ Գատած կը ասնում եք մի հարուստի հոգեվիճակ մուք կոսքը ապրում է անօթևան 1-ը ասենք, ամեն պատրաստ տուն մտնելու, վնասելու, այո, այո. նաև անվտանգության տեսանկյունից նա։ Այո, այո, անշուշտ։ Ա, Ես կարծում եմ, որ այս ճանապարհը, որ մեր սովորես մենք քրիստոնեությունը, ամնառացիոնալ ճանապարհն է։ Եթե կոպիտ արտահայտվենք։ Սա ամենաօգտակար ճանապարհն է, սա ամենաանվտանգ ճանապարհն է։ Որովհետև Մեն այս դերբ հնարավոր է զինաթափել եւ կանգնեցնել այս ցեղագնդի նման մեծացող ագրեսիան, որ մեր հասարակությունում կա։ Ես ցավոք չէի թի դի նշել, որ ռուսչափով նաեւ անտարբերություն կա։ Ինչ-երբ հարկ ጢրոճը, որ դերևս մեր հասարակությունը գուցե իր քրիստոնյական արժեքների դերևս ներքին կրող է այնու ամենայնիվ, իշխանը որ ասենք 70 տարի է անցել եւ այլն այսօր այսօր հենց ես հաղորդման գալիս եմ նայรี բժշկական կենտրոնից որ որ գնացել են գալինայի հետ դարձալ քննության այնինչ որ ես տեսա, ճիշտ ասած, հուսադրեցին շատ որովհետեւ մի պահ կանգնեց չկարողացավ հավասարակշռությունը պահպանել, պահպանել, եւ դեկ մի քանի ձերք միանգամից եւ բժիշկներ, եւ հիվանդներ, եւ այցելուներ, եւ սպասողներ, բոլորը միանգամից ձóրավի գեղան իրեն կագնեցրեցին եւ բժիշկը ընթառաչեց եւ այդ բուժան անձնակազմը եւ մարդիկ իրենք այնքան մեծ ջейմություն նկատվեց այդ պահին չեմ կասկածում որ հենց իրենից էլ է գալիս որովհետեւ բան բացառիկ մարդ է Ալինա Վարդանյանը որ ապրում է Կոտայքի մարզի արտավազգյուղում եւ իսկապես լույս ունի իր մեջ եւ այն ինչպես դուք եք ասում իր անհատական լույսով ինքն է կարծես մըում մարթու այդ ամենին Ա, ես կարծում եմ որ իսկապես մեր հասարակության նույնիսկ ոչելան դերքում բոլոր շերտերում կան տաղանդավոր խելացի կարեկից կարող մարտիկ ու խմբեր ովքեր կարող են համախմբվել գաղափարի շուրջ ովքեր մեծ մեծ ուրեմն նույնիսկ խոսքեր ասել պետք չի որովհետեւ հիմա դեպի ասեն մեջը, եթե ասած նշանաբաններից մեկը, բարեգործությունը մեծ ահոգություն չէ, այն տարտականություն է։ Դա բնական պարտականություն է, པարտքի ըստ է։ Կամ նույնիսկ եթե པարտքը բարը, պարտականություն բարի չօգտագործանք, բնական ուն գործողություն է པարզապես։ Կամ բարեգործություն չի ասենք, հիմա սկսենք բառախաղեր անել, պարզապես մարդկային wark է, որը նորմալ է։ Դուք ունեք ընտանիք, նաև մայրեկ Ինչպես եք համատեղում ընտանեկ և հասարակական գործունեությունը։ <coughs> հա Իսկ սկզբում խոսում էինք սիրո մասին, որ դա ամենակարևորն է։ Իմ ընտանեկքում բարեբախտաբար բացի սիրուց նաև մեծ հարգանք կա։ Դիմացենի նվիրումի, հետաքրքրությունների, աշխատանքի նկատմամբ։ Կարծում եմ, որ ձանաբեռնված աշխատանքը ինչ որ չափով անդրադառնում է իմ ընտանեկան խաղաղության վրա, հանգստության վրա, բայց նաեվ շնորհակալ եմ ընտանիքիս, որ իրենք ըմբռնում են մտելում եւ յուրաքանչյուրն իր հերթին օգնում է։ Աղջիկս օրինակ կազմակերպեց բարեգործական, ուրեմն, ակցիա, ինչպես որ դուք դու ասում եք ն այն հաստատությունում, որտեղ ինքը աշխատում է Բերլինում։ Եվ տեսեք, Բերլինի մի կազմակերպության հայ, գերմանացի, турք, ինդոնեզացի եւ այլն, ուրեմն մի կոլեկտիվ, մի խումբ կարողացավ դրամա դրամահավակ կազմակերպել եւ անգամ իրենց կողմից երբեւե չլսած, չճանաչած մի խաղակում Շուշի քաղաքում ապրող Սարգսյան Իգրի ընտանիքին օգնել։ Մի մարդու որ գործրել է իր ворթուն, Դիբուկահարի, ուրեմն ក្រակոցից 2 տարի առաջ տան զոհվել է սામանի վրա եւ ում դժբախտությունը, տեսեք, հատելով սામաններ, հասարակակեր, կացուտա ձևեր, շարժում է մարդուս իրտե։ Եվ այդպես էլ պիտի լինի ենք հաղորդման վերջում ունենք երեք ավանդական հարցեր սեր պատասխանի ակնկալիքով, ինչի՞ է ձեզ համար երջանկությունը։ ըը սեր հարգանք աշխատանք։ հայի դիմագծի ամենաբացասական դրսևորումը այսօրվա հայ։ հանտարբերություն Եվ վերջին արծը ինչպես կուզենայիք տեսնել Հայաստան այս առաքելական սուրբ եկեղեցին։ Ավելի զորեղ իր զավակներին իշուրջ է հավաքած եւ ինքնաբավ իր ուժով, իր հավատով, իր պայծառությամբ։ Շնորհակալություն Ձեր հաղերը ընդունելու, մեզյուր անցնելու։ Եզրափակենք նույնպես Ավետարանի դիմելով իրանների շարքում Քրիստոս երրորդ Երանիի մեջ, ասում է Երանիի ողորմածներին, որովհետեւ նրանք պիտի ողորմություն գտնեն։ Եվ բացի դրանից, Լեռան քարոզի մեջ մի շատ է տարկիր հատված նույն գտհասրտության ողորմության մասին, որտեղ ասվում է, որ երբ ողորմություն ես անում, փողը հնչես ու գործчев, եւ ասես՝ մի տար փողիր, դեւ հատկապես ծուցամոլության առումով չի կարելի որ բարեգործություն անել, այլ երբ որ բարեգործություն ես անում, թող չիմանա քո աչը կամ աչ զերկը, թե ինչ անում, ցաղ зерկը, որովհետև այդպես է հաճելի։ որովհետև երբ որ մենք բարեգործություն կամ որևիցեւ բարի կանում ենք ծուցամոլության նկատառումով, ապում էլ warts-ը ընդհանменно մարդկանցից գովեստ, գովեստի արժանանանն է, բայց ոչ իհարկե աստծո։ Եթե քրիստոնյա ենք, ուրեմն պիտի բարի գործենք, որտեղ դա է մեր Տերը մեզ փոխանցել եւ ավանդել։ Շնորհակալություն մես յուրն կարվելու համար։ Շուգակած հայոց տանգերության եթերում որ 6-րդներ եւ մեր զրուցակիցներ հայ Ձմեր պապ բարեգործական հիմնադրամի դնորեն Արմինե Պետրոսյանը։ Պնացեք խաղաղության մեջ։